2018-ին եղել է ամենացածր ցուցանիշը այս ոլորտում։ Ընդամենը 0.3 տրիլիոն դրամ, նու, այսինքն 333 միլիարդ դրամ։ 2024 թվականին ոլորտի աճը կազմել է 2037%։ Այսինքն այս տարիների ընթացքում, 7 տարվա ընթացքում անհավանական թիվը որպես խաղադրույք տրվել այդ ինտերնետ խաղումով շահերի մեջ ու անհավանական շահում է տրվել խաղերի մասնակիցներին։ 26.5 տրիլիոն դրամ որպես խաղադրույք ընդունել են այդ ընկերությունները եւ 26 տրիլիոն դրամ խաղերի մասնակիցներին վճարել են շահում։ Սա 2018-ից 2024 թվականը ընկած ժամանակաշրջանն է։ Նու հասկանալու համար, թե այս թվերի մեծությունն ինչ է, նու մոտավորապես կարամ ասեմ, նու 2024 թվականին միջին թվաբանականով յուրաքանչյուր 1 ժամում Հայաստանի Հանրապետությունում մոտ 2 միլիոն դոլարի խաղադրույք է դրվել եւ մոտավորապես այդքան գումար վճարվել է։ Սա ասենք 24/7 ռեժիմով, հա։